Բարև։ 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 Ինչ ես դե անում։ Պատրաստվում եմ վաղվա խաղին։ Հա, պարզ է, պարզ է։ Երևի էլի լիֆտյոր Գագոն ա։ Դեմ չես չէ՞ որ կարդամ։ Ետ արի, աղաչում եմ, ետ արի, սիրելիս, ներիր ինձ, մեղավոր եմ, խնդրում եմ ինձ ների։ Ես մեղավոր չեմ, ես հենց ներվերս եմ հանգստացնում։ Ինձ համար էլ այս աշխարհում չեն բացվում կոկոն վարդերը։ Արա դե ներվայնացա արդեն, չենք ալա մենք մի հատ տաղավարի նստենք մի հատ թեմայից խոսանք երկուսով։ Խոսքի, երեկ տեսար ինչ կայֆոտ եղանակ էր։ Ադոլի կայֆոտ եղանակ էր։ Պատանեցիք ոնց, հա։ Լավ է, նն պոջուրը սա, մի տեսակ վատ էր էս երկու օրը, բայց դե լավ է, էլի։ Լսի, վաղվա խաղին ելնելու ես։ Այո, այո։ Վաղը սատ կսնելու ենք դրանց, լուրջ եմ ասում։ Դու արդեն լեզվիդ ես տալի, ջոգում ես։ Ես կփրկեմ։ Սանդրո, Սանդրո, ստեյց ինձի հանի, ինձ սպանում են։ Ախպերս, ձեզ կհանեմ, բայց դե մի հատ ստորագրելու բան կա։ Էս ինչ ա։ Հա? Արա ոնց կարամ ես պայմանագիրը թարմացնեմ, արա այս Արա, բայց ես իմս կփրկի։ Արա տուստե Էլենայի ու սովորի։ Ես Պեպ Գվարդիոլա, սեզագարում ենք տեղ Չէ, ես չեմ գնում։ Պեպ Գվարդիոլա, թորա, թոստը, թոստը պիտի ստորագրես, արա կատամ գլուխդ կջարդեմ, արա արդեն լեզվդ կտալի, արա, համբալ։ Արա եզոլա լսի, մի տեղ կարդացել եմ, որ կոշիկի պադոշը չի թողում, որ մարդ մեռնի։ Վեգալ։ Ջանց Պեպ, հորս էլ լացնում ես, լացնում ես, դու պապան ես։ Սպասել արա, մի լացել, ձեներ ա գալի։ Այս ի՞նչ ա։ Ի՞նչ ա, մենք ուժը մեռել ենք, չեմ ջոգում։ Գաբրիել հրեշտակապետ, ապր Գագոն ա։ Բա ուր էիր արա։ Ցավը տանեմ, ինչ ես բանի գանում, 10 րոպե ա ինչքան ելեք։ Երևի ներվայնացել էինք։ Ախպերս կոշիկս կտաս, ցավը տանեմ։